չէ։ Նոր ծնողներից մի քանիսը մտել են վարչապետի մոտ զրույցի, այնտեղ նաև ներկայացել է աշխատակազմի ղեկավար Արսեն Թորոսյանը։ Ու խոսակցության ընթացքում Արսեն Թորոսյանը քուր, հենց մի հատ իր բառերը ասա ոնց շնորհակալ լինենք, որ գոնե 5 հոգին էլ Արսեն Թորոսյանը հետևյալ արտահայտություն արել, որ մենք նաև պետքա շնորհակալ լինենք, որ գոնե այն 5 հոգուն վերել են։ Հիմա մի ռոպե ապեր, պահիլ արի։ Հեսա միացնում եմ մեդիան։ Հիմա այս գեղեցիկ բամբաներկեն իրագույներով, հա, Իջևանի վարդագույն գինիով, էսի միտ չեմ ունի։ Հա, այդ Իջևանին անպայման, Անջևանին անպայման։ Ուրեմն էս ամեն ինչ է, հենց հիմա մենք ուղարկում ենք Արսեն Թորոսյան քեզ շնորհակալությունն ա մեր, որ ապրեք, զորանաք, ծլեք, ծաղկեք, բարգավաճեք, որ կարացիք գոնե այս 5-ին բերեցիք։ Էսի մեր շնորհակալություն։ Հիմա մենք էսի խնդրելու ենք ստեի աշխատողներին, որ էսի փոխա, հա, փոխանցեն, հեսա կտանք։ Չէ, գնա մենք քո կողքն ենք, գնես դու ոչ։ Հիմա էսել, էտել, տար, տար։